Ճաշատի գրասենյակից Հասմիկ Ամիրզադյանը, դուք տեսաք նախորդ օրերին Վերժինե Ստեփանյանը եւ Գոհար Ղումաշյանն էին այս իշխանությունների թիրախում։ Նիկոլ Փաշինյանը փաստորեն փորձում է կանանց միջոցով պայքարել, փորձում է կանանց միջոցով ճնշումներ գործադրել, բայց ինչպես նախորդ օրերին, հիմա էլ մենք վերահաստատում ենք, որ այս քրեական հետապնդումները մեզ չեն վախեցնում, չեն կանգնեցնում, մենք գնում ենք, գնալու ենք մեր նախանշած ուղով եւ այս ամենը իշխանությունների վախի հերթական դրսևորումն է։ Գաղտնիք չէ, որ Հայաստանում իրավապահ մարմինները վաղուց դարձել են պատվերով կարվող քրեական գործեր իրականացնողներ, վաղուց դարձել են ֆեյսբուքյան ստատուսներով քրեական գործեր հարուցողներ եւ իրականացնողներ, այնպես որ այս գործընթացները մեզ ամենևին չեն զարմացնում։ Հոգինով է, որ մեղադրանքի առաջադրել։ Անվանական չեմ կարող ասել, մանրամասներին չեմ տիրապետում, փաստաբանները մանրամասներ կհաղորդեն, բայց ուզում եմ շեշտել, որ առավոտից մեր փաստաբանների գործունեությունը նաև խոչընդոտվում է։ Ահա այն կողմ մեզնից մի փոքր այն կողմ փաստաբանները սպասում են, նրանք չեն կարողանում մտնել հակակոռուպցիոն կոմիտեի շենք, մի քանի փաստաբանի է ընդամենը մեկ կամ երկու հավանաբար հաջողվել ներս մտնել, այն էլ ահազանգերից եւ դիմումներից հետո համապատասխան մարմիններին փաստաբանների մի մասը մինչեւ հիմա կանգնած է եւ սպասում է, որպեսզի կարողանա մոտենալ իր վստահորդին եւ համապատասխան պաշտպանությունը իրականացնել։ Հիմա այստեղ հակակոռուպցիոն Այո, այստեղ այս պահին թվաքանակ չեմ կարող նշել, քանի որ կրկնեմ, թիվը փոխվում է առավոտից, բայց նաև բերման ենթարկվածներ կան հակակոռուպցիոն կոմիտեի այլ հասցեներում, օրինակ տեղեկացանք, որ մի մասը գտնվում է Մոսկովյան մեկ հասցեում, այնպես որ այս պահին թվաքանակ եւ անվանական տվյալներ կդժվարանամ նշել։ Փաստաբանները համապատասխան գործընթացներ են իրականացրել, ահազանգեր են հնչեցրել եւ միայն դրանից հետո որոշներին հաջողվել է մոտենալ իրենց պաշտպանյալներին, բայց մի մասը, կրկնեմ, առավոտից սպասում է եւ չի կարողանում իրականացնել իր փաստաբանական գործունեությունը, սա մարդու իրավունքների կոպտագույն խախտում է։ Նաև ուզում եմ այս գործընթացի վրա հրավիրել նաև Հայաստանում ընտրական գործընթացներին հետևող կառույցների, կազմակերպությունների ուշադրությունը, սա ուղիղ քաղաքական հետապնդում է 50+1-ի հավակնող ուժի նկատմամբ, այն ուժի նկատմամբ, որը առաջատարն է, որը Հայաստանում բերելու է փոփոխություններ եւ Սամվել Կարապետյանի, մեր ուժի առաջնորդի նկատմամբ արդեն տասնամիս շարունակվող ապօրինի հետապնդման շարունակությունն է սա ըստ էության, այդ հետապնդումը եւ գործընթացները հենց նրա շուրջ եւս վկայում են, որ այս իշխանությունը վախեցած է, եթե հակառակը լիներ, Սամվել Կարապետյանն էլ ազատության մեջ կգտնվեր եւ լիարժեք հնարավորություն կունենար հանրության հետ շփվելու, այս պահին կարող եմ նշել միայն այսքանը։ Հակակոռուպցիոն կոմիտեն նշել էր, որ 14 անձի, ովքեր բերման են ենթարկվել կաշառք ստանալու մեղադրանքներ։ Սրա վերաբերյալ ինչ կասեք։ Գիտեք, տարբեր մեղադրանքների մասին իրենք կարող են խոսել, նորից եմ կրկնում, գաղտնիք չէ, որ արդեն տևական ժամանակ 8 տարի շարունակ արդեն Հայաստանի իրավապահ մարմինները քաղաքական օրվա իշխանությունների ձեռքին ուղղակի կատարող գործիք են դարձել։ Դրա ապացույցները ես չէ որ պիտի նշեմ, դուք ինձնից շատ լավ գիտեք, դուք ամեն օր առնչվում եք տարբեր քրեական գործերի, հրահանգավորված գործերի, մենք տեսնում ենք ուղղակի աննախադեպ գործընթացներ եւ սա եւս դրանց շարքից է, սա քաղաքական հետապնդում է։ Միայն Արտաշատում է խուզարկությունները Իմ իրականացվում։ տեղեկություններով այս պահին այո, եթե այլ տեղեկություններ կան, դա պետք է ճշտվի։ Իսկ Արտաշատի մասը, հակակոռուպցիոնից հայտնեցին, որ 14 անձ ձերբակալվել է ընտրակաշառք տալու եւ Հարգելի Փայլակ, ես հենց նոր այդ հարցին արձագանքեցի, նշելով, որ մեղադրանքները կարող են տարբեր լինել։ Հայաստանում իրավապահ մարմինները գործում են օրվա իշխանության հրահանգով, կատարում են քաղաքական պատվեր եւ այն, ինչ տեղի է ունենում վերջին օրերին, հենց այդ պատվերի շրջանակում է։ Մանրամասներին կպատասխանեն իրավաբանները, սա քաղաքական գնահատական է, որը չի փոխվել նաև վերջին երկու օրերի իրադարձությունները դրա վկայությունն են։ Շնորհակալություն։ Արտաշատում ինչ որ մեկը կա, որին ուզենային թիրախավորել, հա, սովորաբար եթե թիրախը ուժեղ Հայաստանն է, թիրախը մեր քաղաքական ուժն է, կարծում եմ սա պարզից էլ պարզ է։ Ինչու, որովհետև իշխանությունը հասկանում է, որ կորցնում է իշխանությունը, իշխանությունը հասկանում է, որ քաղաքական դաշտում եկել է մի ուժ, որը բերելու է մեր հանրության կողմից սպասված եւ վստահաբար անխուսափելի փոփոխությունները։ Շնորհակալություն։